Հաջորդ ելույթի համար Արփինե Դավոյան, խնդրեմ տիկինը։ Հարգելի գործընկերներ, իրականում ես ուզում էի այստեղ երկու հարց տալ պարոն Հակոբյանին, որոնք չհասցրեցի, այսինքն չտեղավորվեցի ժամանակի մեջ։ Հարցերի կտամ պարոն Հակոբյան, խնդրում եմ ձեր եզրափակիչ ելույթում պատասխանեք այդ հարցերին, բայց մի փոքր խոսքից հետո։ Այստեղ խոսք գնաց քնիչ հանձնաժողովի մասին, որը կազմվել է 7-րդ գումարման ազգային ժողովի ընդդիմադիր խմբակցությունների նախաձեռնությամբ, Լուսավոր Հայաստանի եւ Բարգավաճ Հայաստանի, եւ այս քնիչ հանձնաժողովի աշխատանքները իրականում չստացվեցին կապված մի շարք լրջագույն հանգամանքների հետ, այսինքն 2020 թվականի այն բոլոր կարևորագույն իրադարձությունների հետ, որոնք տեղի ունեցան մեր կյանքում, եւ քնիչ հանձնաժողովը չկարողացավ գործել, պարոն Մինասյան։ Կարող ենք ես, պարոն Բագրատյանը, ձեզ հետ զրուցել և գործունեության մասին պատմել, թե ինչ է տեղի ունեցել և ինչու տեղի չի ունեցել։ Դա մեկ, երկրորդը, պարոն Մինասյան, դուք այստեղից խոսեցիք ատելության քարոզի մասին, ասեցիք, որ այս ամբիոնից հնչում է ատելություն ու քարոզ, կուրսային աշխատանքի մասին ելույթներ, պրոբլեմներ ունեցող մարդկանց խոսք, անձնական թերարժեքության բարդույթ ունեցող մարդկանց խոսքեր։ Սա ձեր խոսքերն եմ կրկնում, որևէ բան չեմ ավելացնում։ Ուրեմն հոգեբանության մեջ մի հատ հետաքրքիր երևույթ կա, երբ երկու կողմերից մեկը անընդհատ մյուս կողմին ներշնչում է, որ այդ մյուս կողմը ունի խնդիրներ, ունի թերարժեքության բարդույթներ, ունի խնդիրներ, որոնք ինքը չի կարողանում տիրապետել, ունի շփվելու խնդիրներ, այսինքն այն բազմաթիվ խնդիրներ ինքը պրոյեկտում է իր դիմացի մարդու վրա կամ խմբի վրա։ Հոգեբանությունում կա նման երևույթ, կարող եք ուսումնասիրել։ Եվ գիտեք պատճառը որն է, դա ես չեմ հորինել և ես չէի կարող այստեղից նման բան ասել, եթե չլիներ։ Դրա պատասխանը միակն է, և ես ցիտում եմ, ասում է, հենց նա էլ տարապում է մի շարք թերություններից, որոնք ցանկանում է պրոյեկտել այլոց վրա, դրանով լավ լույսի ներքո ներկայացնելով իրեն, փորձելով պահպանել սեփական արժանապատվությունը։ Այս մի քանի տարիների ընթացքում այս պրոցեսը երկար գնացել է, և հիմա այդ պրոցեսը տեղափոխել է ազգային ժողովի նիստերի դահլիճ։ Պետք չէ որակումներ տալ այստեղից հնչող խոսքերին, որովհետև կարող եք պատասխանները ստանալ, համարժեք նորից այստեղից, և խոսակցությունը չի ստացվի, երկխոսությունը չի ստացվի, և այն կառուցողական մթնոլորտը, որը մենք անընդհատ փորձում ենք ստեղծել, անընդհատ ձեզ կոչ ենք անում կառուցողական մթնոլորտում վարել երկխոսությունը, քննադատությունը, խոսել բոլոր հարցերով, անգամ ամենասուր քննադատությունները հնչեցնել, սակայն ամեն անգամ այդտեղից գալիս է այլ խոսք։ Պարոն Հակոբյան, երկու հարց ունեմ ձեզ, խնդրում եմ ձեր եզրափակիչ ելույթում անդրադառնալ։ Սյունիքի մարզպետարանում հաշվեքնիչ պալատի իրականացած ստուգումներից պարզվել են, որ նախկին մարզպետ Վահե Հակոբյանը 2017-18 թվականներին կա ժամանակահատվածում աշխատանքի չհաճախելով ստացել է աշխատավարձ։ Խնդրում եմ սրա վերաբերյալ պարզաբանում, և խնդրում եմ երկրորդ հարցս, Քառօրյա պատերազմի ժամանակ Զանգեզուրի պղնձամոլիբդենային կոմբինատի տեխնիկան, մեքենաները արդյոք ներգրավվել են պաշտպանության նախարարության աշխատանքներին, այսինքն այն աշխատանքներին, որոնք առաջարկվել է պաշտպանության նախարարության կողմից, և ինչ ծավալով են տեղի ունեցել։ Այսքանը, շնորհակալություն։ Շնորհակալություն, Տիկին Դավոյան։